Մարտի 2-ին ԵՊՀ կենտրոնական մասնաշենքի մեծ դահլիճում տեղի ունեցավ ՀՀ պետական բարձրագույն ուսումնական հաստատություններում առաջին կուրսում անվճար համակարգում չընդգրկված բարձր առաջադիմություն և հասարակական ակտիվություն ունեցող ուսանողների համար սահմանված կրթաթոշակին արժանացած ուսանողների հավաստագրերի հանձման արարողությունը։ ԵՊՀ ռեկտոր Արամ Սիմոնյանն իր ելույթում կարևորեց նման նախաձեռնությունները։ Հանրապետության բուհերի մի շարք առաջին կուրսեցիների, Հայաստանի երիտասարդական հիմնադրամի ֆինանսական միջոցներով և աջակցությամբ պետք է տրվեն միանվագ թոշակներ, նպաստներ, որոնք արտահայտությունն են մեր պետության այս խոսահշատ ժամանակներում աջակցության լավ սովորողներին և սոցիալապես անապահով ընտանիքներից բուհեր եկած առաջին կուրսեցիներին։ Շուրջ 800 գրանցված հայտերից կրթաթոշակի արժանացած 600 ուսանողներ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի կողմից ստացան հավաստագրեր, իսկ լավագույններին հավաստագրեր հանձնեց ՀՀ վարչապետ Տիգրան Սարգսյանը։ Արարողությանը ներկա էր նաև կրթության և գիտության նախարար Արմեն Աշոտյանը։ Մինչ հավաստագրերի հանձնումը Հայաստանի երիտասարդական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի համակարգող Կարեն Ավաքյանը ներկայացրեց ծրագրի մասին պատմող մանրամասներ։ Իրականում սա այն ծրագրերի շարքին է պատկանում, որը մեր կրթության և գիտության ոլորտի մեջ իրականացվող ծրագրերի ամենակարևորագույն ծրագիրն ենք մենք համարում և իրականում այս մասշտաբի, այս ծավալի ծրագիր կարելի ասել, որ Հայաստանի Հանրապետությունում առաջին անգամ է, որ կյանքի է կոչվում։ Լավագույններին անձամբ կրթաթոշակներ հանձնելուց հետո ՀՀ վարչապետ Տիգրան Սարգսյանը հանդես եկավ ելույթով։ Մենք նպատակ ունենք սրանով սրահացել առաջադիմությունը համասրանում և խրահացել նրանց, ովքեր մեծ նշանակություն են դարձնում կրթությանը և իջանքեր են գործադրում իրենց գիտելիքներում ավելացնել։ Ուսանողներին կրթաթոշակների տրամադրման ծրագիրը Հայաստանի երիտասարդական հիմնադրամի կրթության և գիտության ծրագրերից ամենակարևորներից է։ Այսպիսով երիտասարդները պետք է հասկանան գիտելիքի արժեքն ու ուսման կարևորությունը, իսկ ուսանողական կրթաթոշակների տրամադրման ծրագիրն իրականացվեց կառավարության աջակցությամբ, որի շրջանակներում բարձր առաջադիմություն ցուցաբերեց ուսանողներին կրթաթոշակ հատկացնելու համար հիմնադրամին է տրամադրվել շուրջ 60 միլիոն դրամ, իսկ հավաստագրերի հանձնման արարողությունը նախորդել կրթաթոշակի արժանացած ուսանողների ուսման 1 կիսամյակի համար հատկացված վարձավճարների բուհերին փոխանցման գործընթացը։ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի հասարակայնության հետ կապերի ծառայություն։